Դերասանուհի Շողեր Թովմասյանն այս շրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում է։ Դերասանուհին տեսանյութեր է հրապարակել, որոնցում զրուցում է որդու հետ։ Տեսանյութերից կարող են ենթադրել, որ շողերը շուտով վերադառնալու է Հայաստան։ Հավելենք, որ ավելի վաղ լուրեր էին պատտվում, որ շողերը եւ Գրիշ Աղախանյանը ամուսնալուծվել են, սակայն նրանք որևէ մեկնաբանություն այս առիթով չեն տալիս։